Այսքան լուրջ մոտեցում, որ այսօր կա, մենք չենք կարողացել ապահովել, որովհետև հիմա ցանկացած քայլ, որ արվում է դպրոցի նորոգման հարցում, ես ինքս ականատեսն եմ, խիստ մտածված է։ Ինչ չափորոշիչներով պետք է լինի գույների ընտրությունը, որ չհոգնեցնի, որ լինի ճաշակ զարգացնող, որ լինի բոլոր ստանդարտներին համապատասխան, ինչպիսին պետք է լինեն տարրական օղակի գույքը, գրատախտակի չափը, բարձրությունը, հիմնական օղակի գույքը ինչպիսին պետք է լինի, ինչ ստանդարտներով պետք է լինի, ամեն բան մանրուք, ամեն մանրուք մտածված է, լուսավորությունը, դռների որակը, պատուհանների գույները, ամեն ինչ մտածված է, որպեսզի, կրկնում եմ, մեր երեխաները սովորեն այնպիսի միջավայրում, որտեղ հաստատ սիրով կընկալեն այն, ինչ իրենց մատուցվելու է։ Եվ վստահաբար սա շահեկան է նաև մանկավարժների համար։